Trip, which will ensure unimpeded access through the Zangezur corridor. Նման արտահայտություն Վաշինգտոնում համաձայնեցրած փաստաթղթերում չկա։ Զանգե, Զանգի, Զանգե, Զանգելանի միջանցք, Զանգեզուրի միջանցք։ Իմաստ ունի, որ ադրբեջանցի գործընկերս պարզաբանի, որտեղ է Զանգեզուրի միջանցքը, քարտեզի վրա պետքա ցույց տալ այդ Զանգեզուրի միջանցքը։ Ես հասկացա, որ խոսքը Հորադիս Զանգելան ճանապարհի մասին է։ Որտեղից այդ արտահայտությունը ձեզ։ Ճանապարհն է, որը կարա ձգվի մինչև Հայաստանի հետ սահմանի անցագրային կետ։ Վնաս է բերում խաղաղության գործընթացին եւ ընկալվում են որպես ինքնիշխան երկրի նկատմամբ տարածքային պահանջ։ Մեր ինքնիշխան տարածքի հետ ոչ մի կապ չունի։ Որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա անուն դնել։ Որ ասում են Բաքու, մենք նեղվում ենք դրանից, չենք նեղվում։ Նույնն է Զանգեզուրի խաչմերուկ են ասում, Հորադիս Զանգելան երկար է, ասում են Զանգեզուրի միջանցք, թող ասեն Զանգեզուրի միջանցք։ Ես խստորեն դատապարտում եմ ձեր կողմից ապալեգիտիմ բառապաշարի օգտագործումը այս հեղինակավոր դահլիճում։ Ես որևէ խնդիր չունեմ։ Դա մեր երկրի մասին չի։ Հետևաբար այդ թեման եկեք համարենք փակված։